Հարյուրավոր քրդեր ժամանել են Հյուսիսային Սուլայմանյա քաղաքը քրդերի նախկին առաջնորդ և Իրաքի նախկին նախագահ Ջալալ Թալաբանի հիշատակը հարգելու համար, ով մահացել էր երեք շաբթի օրը։ Մենք այստեղ ենք այսօր եկել հարգելու նախագահ Ջալալ Թալաբանիի հիշատակը։ Թալաբանի ընտանիքի անունից ուզում ենք շնորհակալություն հայտնել բոլորին, ովքեր ժամանակ են գտել գալու եւ հարգանքի տուրք մատուցելու նախագահի հիշատակին։ Թալաբանիի մահը միայն իր ընտանիքի կորուստը չէ, այլ այն կորուստ է ամբողջ Իրաքի ժողովրդի եւ մերձավոր արևելքի համար։ Թալաբանին 83 տարեկան էր։ Իր կյանքի տասնյակ տարիներ նա նվիրել էր քուրդ ժողովրդի անկախության համար պայքարին, սակայն նախագահ դառնալուց հետո պայքարում էր Իրաքի միասնության պահպանման համար։ Նա մահացել է Գերմանիայում քրդական անկախության հանրաքվեից մեկ շաբաթ անց։ Հանրաքվեն չեն ճանաչել Իրաքն ու հարևան երկրները։ Իր կյանքի ընթացքում Թալաբանին վերապրել է պատերազմներ, արտաքսում և սուր քաղաքական պայքար քրդական խմբավորումների միջև։ Նա դարձել է Իրաքի առաջին ոչ արաբ նախագահ 2005 թվականին Սադամ Հուսեյնի տապալումից հետո։ Չնայած Իրաքի նախագահի պաշտոնն ավելի շատ արարողակարգային բնույթ է կրում, Թալաբանին օգտագործում էր իր ամբողջ ներուժն ու ազդեցությունը միջնորդություն իրականացնելով Իրաքի կրոնական և էթնիկ տարբեր խմբերի միջև։ Նա այդ պաշտոնում մնաց մինչև 2014 թվականը։ Չնայած նախագահի պաշտոնում նրա ջանքերին ուղղված Իրաքի միասնության պահպանմանը, քրդերի շրջանակում նա մեծ հարգանք էր վայելում, մշտապես պայքարելով Հյուսիսում ինքնավար քրդական շրջանի շահերը պաշտպանելու համար։ Արամ Ավետիսյան, Ամերիկայից, Վաշինգտոն։